մեր ազգը երբեք չպետք է մոռանա, թե թուրքերն ինչ արեցին մեզ հետ։ Աշխարհի հետ էլ պետք չէ, մենք չպետք է մոռանանք։ Թուրքին մարդ ասել է սխալ է, թուրքը մարդ չէ, երկու ոտքի վրա քայլող մի էակ է, որն առաջացել է պատահականորեն երկրագնդի վրա ընկած ինչ-որ սերմից, ինչ-որ նա արեց հայերի հետ, ոչ մի կենդանի, ոչ մի գազան չէր անիր նմանին։ Թուրքերը սպանեցին մեզ և խլեցին մեր հայրենիքը։